Այլ ժողովուրդ ջան։ Լավ եք։ Աստծո բարի։ Աստված պահե, ուրախ եմ։ Տարոսը ձեզ։ Հա, բարով տա, ղարիբ է, չեն մնան հարևանները, Դուք ողջ եղեք։ Ապրի արևներ։ Այդպես մե վախտամ ես ու ընկերս մեկը սխալվեր փռշտար։ Մենք փռշտալու կողք առողջություն, շնորհակալ եմ, դու ողջ եղես, ջանը ցավ, այդպես երկար կյանք։ Հա, այդպես կարել է մե 3 ժամ Ժամ օրհնել իրար։ Սա բան։ Չէ, ինչ եմ մտածել։ Էս անգամ հումոր բան չեմ ենել։ Էս անգամ կուզեմ լուրջ բաներից խոսամ։ Մեր Սասունցի Դավիթ էպոսը, հուսով եմ, ծանոթ է, չէ՞։ Կարդացել եք։ Հրաշք է։ Մեր ազգի կոդն է։ Հաստատ կոդ է։ Մեծ մը Սանասար Բաղդասար։ Մեռան գնացին ողորմի իրաց։ Մեծ Մհեր, այրուց տղա մեռավ գնաց։ Էլի ողորմի իրան։ Դավիթը մեր թլոր խելառ Դավիթը, հրաշք հանճարեղ, էլի մեռավ։ Էն փոքր Մհերին էլ տարե բանտարկել են Ագռավաքար։ Ժողովուրդ, մեզ պես կասկածելի հարցը մե մեջս ծնվել։ Էն շուշան որդի ձենով Օհանն ու Ցռան Վերգոն ինչ խոր անմահ են։ Կարող է մենք մեր փոքր Մհերին ձերբակալել ենք ու սկսել ենք բլա-բլա ենող ձենով Օհանների ու Ցռան Վերգոների ոսկեդարը։ Հələ դուք էլ մտածեք, հա։ Մտածենք։